Եթերի ամենաուշագրավ նորությունները մեզ հետ 5-րդ ալիքի եթերում օրագիրն է, բարև ձեզ։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես գիտեք, մայիսի 28-ին կայանալիք զորահանդեսի փորձերն են այս պահին նաև տեղի ունենում եւ քաղաքի երթևեկությունը կատվածահար էր եղել, ինչի պատճառով էլ մենք եւ մեր աշխատանքային թիմը չի կարողացել ժամանակին հասնել ստուդիա, որպեսզի կարողանանք եթեր հեռարձակել մեր հաղորդումը։ Այժմ դիտում եք տեսագրված տարբերակը։ Այժմ ծանոթանանք լուրերին։ ՌԴ Անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն ափսոսանք է հայտնել, որ Հայաստանի ղեկավարությունը պաշտպանությունն է փնտրում հենց սպառնալիքի աղբյուրի մոտ, սակայն հավելել է, որ դա իրենց ընտրությունն ու պատասխանատվությունն է։ Մեկ այլ բավականին ուշագրավ նորություն։ Մայիսի 26-ին, այսինքն այսօր, Հայաստան կժամանի ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն, կկայանա արտաքին գործերի նախարարը Արարատ Միրզոյանի եւ Մարկո Ռուբիոյի հանդիպումը, որից հետո նախարարները հանդես կգան մամուլի համար հայտարարություններով։ Ծրագրված է երկկողմ փաստաթղթերի ստորագրում։ Հետաքրքիր է, որ Մարկո Ռուբիոն Հայաստան է գալիս Չինաստանի իր այցից հետո։ Այժմ ծանոթանանք մամուլի նորություններին, որից հետո կներկայացնեմ մեր հյուրին։ Հրապարակը գրում է. գլխավոր դատախազությունը դեռ անցած տարվանից կադաստրի կոմիտեի դեմ հայց է ներկայացրել վարչական դատարան, պահանջելով անվավեր ճանաչել Երևանում Լեռնային Ղարաբաղի կառավարության սեփականության իրավունքի պետական գրանցումը։ Խոսքն Արցախի ներկայացուցչության շենքի մասին է, որն ուզում են վերցնել արցախցիների ձեռքից։ Մայիսի 22-ին դատարանը պետք է որոշում կայացներ, սակայն այն հետաձգվել է։ Հետևաբար չեն ուզում, որ ընտրություններից առաջ աղմուկ բարձրանա եւ դրա պատճառով քվեներ կորցնեն։ Բացի այն, որ Փաշինյանը որոշել է ջնջել Արցախի հետ կապված ամեն ինչ եւ անգամ հիշողությունն ու Արցախ բառն է արգելում, այս շենքը խլելը կենաց մահում հարց է դարձել նաեւ այն պատճառով, որ այստեղ սովետական տարիներին Երևանում Ադրբեջանի դրամատիկական թատրոնն է գործել։ Անցած տարի Ադրբեջանի նախագահն իր երկրում անգամ նշել է Երևանում Ադրբեջանի դրամատիկական թատրոնի 120-ամյակը, որին հաջորդեցին ԱԱԾ-ի կողմից իրականացված օպերացիաները, Արցախի ներկայացուցչություն ներխուժմամբ եւ այս դատական հայցով։ Ժողովուրդը գրում է. իշխող ԿՊ կուսակցության նախկին ակտիվ ներկայացուցիչներից Հայկ Ցիրունյանը այս ընտրություններին այլևս չկա նախընտրական ցուցակում։ Ընկերոջ կնոջ պատմությունը խանգարեց նրա կարիերային, բայց մինչ քաղաքական դաշտից նրա լուռ հեռանալը վերջին տարիներին նկատելիորեն աճել է նրա ունեցվածքը։ Եթե 2021 թվականին падգամավորը հայտարարագրում նշում էր, որ չունի ոչ բնակարան, ոչ հողամաս, ոչ էլ մեքենա, ապա ընդամենը մի քանի տարվա ընթացքում նրա գույքային պատկերը կտրուկ փոխվել է։ Հայտարարագրերում հերթով հայտնվել են հողամասեր, ամառանոց, թանկարժեք ավտոմեքենա, կրիպտոարժույթ եւ միլիոնավոր դրամների կանխիկ միջոցներ։ 2025 թվականին արդեն 5 անշարժ գույք։ Հայտարարագրում նշվում են Արագածոտնի մարզի Ապարան համայնքում հողամաս եւ ամառանոց, Կոտայքի մարզի Աբովյան համայնքում 2 հողամաս, Երևանի Շենգավիթ վարչական շրջանում հողամաս։ Հրապարակը գրում է. իշխող կուսակցությունը վարձկանների միջոցով է քարոզչություն անում, բուկլետներ բաժանում, տնետուն շրջում։ Նրանք ԿՊ անդամներ չեն, պարզապես վարձու աշխատանք են կատարում։ Թերթին պատմել են, որ ԿՊ աշխատակազմը բուկլետ բաժանող վարձկանների քթերից է բերում 200,000-ական դրամները, որոնք վճարում են բուկլետ բաժանող յուրաքանչյուր անձի, քարոզչություն անելու, տնետուն այցելելու, ԿՊ-ի չեղած գաղափարախոսությունը պրոպագանդելու համար։ Թերթին ասել են, որ աշխատակազմից պահանջել են ոչ միայն Փաշինյանի երևանյան հանդիպումներում մասով կա ապահովել, այլև ասել են. գումարի երկրորդ մասը կտան, եթե նորից այցելեն այն բնակարանները, որոնց դռներն առաջին այցի ժամանակ փակ են եղել։ Ասել են, որ պետք է հասնել նրան, որ փակ դռներ չլինեն։ Նաև ճշտեն, թե քանի կողմնակից ունի ԿՊ-ն, որ քարոզչության մասին ամբողջական պատկեր ունենան։ Դուք դիտում եք օրագիրը, այսօր մեր տաղավարում հյուրընկալել եմ քաղաքական վերլուծաբան, թուրքագետ, Հայաստանի ժողովրդական շարժման համակարգող Վազգեն Պետրոսյանին։ Պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Ինչ ակնկալել Մարկո Ռուբիոյի այցից։ Իրականում կարծես թե հապշտապ կամ մի քանի ժամանոց այց է լինելու, ինչպես տարբեր աուտլետներ են գրում միջազգային եւ քաղաքագետներ են վերլուծում, եւ արդյոք սա պայմանավորված է նաեւ Հայաստանում հունիսի 7-ին նախատեսված ընտրություններով։ Միանշանակ սա կախված է Հայաստանի ընտրությունների հետ։ Նախ եւ առաջ արեք հստակեցնենք Հայաստանը այցելում Միացյալ Նահանգների արտաքին գործերի նախարարը։ Այդպիսի այցելությունները երբեք չեն լինում հապճեպ։ Այդպիսի ճամփորդությունները միշտ լինում են երկար ժամանակ ծրագրավորված եւ հետո հայտարարվում է դրա մասին։
Այս հափշտապությունը կախված է հիմնականում այն բանից, որ արդեն Միացյալ Նահանգների դեսպանատունը եւ Եվրամիության երկրների մի շարք դեսպանատներ հաղորդել են իրենց երկրներին, որ Նիկոլի վիճակը ծանր է եւ ինքը գնալու է ռեպրեսիաների, ընտրություններից հետո։ Եվ այդ իսկ պատճառով իրենց բոլոր ծրագրերը կործանվելու է Հայաստանում։ Բացի այդ, արդեն անցյալ տարի, երբ որ օգոստոսի 8-ին կնքվեց TRIP-ի համաձայնագիրը, ես այն ժամանակ առիթ ունեցա ասելու, որ TRIP-ը ինքը բլեֆ է, մեծ քաղաքական բլեֆ։ Դա երբեք չի իրականանալու։ Կյանքի չի կոչվելու։ Երբեք կյանքի չի կոչվելու։ Ինչու է այդպես վստահ։ Գիտեք, TRIP-ը մի ճանապարհ է, որը պետք է հարթեցնի եւ արագացնի Չինաստանից դեպի Եվրոպա գնացող ապրանքների շրջանառությունը։ Չինաստանը այսօր հանդիսանում է Միացյալ Նահանգների ռազմատնտեսական մրցակիցը, իսկ Եվրոպան այդ մրցակցությունից արդեն ինքը դուրս է մնացել, քանի որ Եվրամիությունը որպես այդպեսին արդեն փլուզման շեմին է կանգնած։ Եվ դրա հետ մեկտեղ Ամերիկան Միացյալ Նահանգները ինչու պիտի օգնի իր երկու մրցակիցներին ավելի հզորանան իր ստեղծած ճանապարհով։ Բայց մեկ այլ տեսակետ է կա, պարոն Պետրոսյան, որ ընդհակառակը TRIP-ը խանգարելու է այդ միջին միջանցքի իրագործմանը, որը հնարավորություն կտա Չինաստանին հենց Եվրամիության շուկա դուրս գալ։ Արդեն գիտեք, Եվրամիությունը Հայաստանը քան որ շատ է ուշացել իր հույսիսարավ ճանապարհի կառուցումով, իր այլ ենթակառուցվածքների զարգացնելով եւ ավելի քան 20 տարի է խոսվում է այդ մասին, բայց իրականության մեջ շատ քիչ բան է կատարվել։ Իսկ առևտուրը եւ միջազգային հարաբերությունները երբեք չեն սպասում ոչ մեկին։ Այդ իսկ պատճառով արդեն Հայաստանը դուրս է մնացել այդ ամեն ինչից։ Եվ այդ միջին միջանցքը, որի մասին խոսվում է, արդեն ինքը անցնում է Վրաստանով եւ Հայաստանը չկա այդտեղ։ Այդ հնարավորությունները այլևս չունենք։ Այլևս չունենք եւ այս ճանապարհը միայն ու միայն ըստ խոսում է Միացյալ Նահանգները, միայն այն պատճառով, որ ինքը իմանալով, որ այս տարածաշրջանից հեռանալու է, իրենք ուզում են սա փաթեթավորել եւ վաճառել։ Իրենք ունեն նվազագույնը 3 գնորդ՝ Ռուսաստանը, Իրանը եւ Չինաստանը։ Եվ իրենց ապագա ծրագրերի համար փաթեթավորեցին այս ճանապարհը, որպեսզի կարողանան դա վաճառեն, երբ որ այս տարածաշրջանից ուզում են դուրս գան։ Արեք մի քիչ հետ նայենք, աշխարհը փոխվում է։ Աշխարհի տերերը փոխվում են։ Համաշխարհային համակարգը արդեն սկսած 2016 թվականից սկսել է փլզվել։ Ռուս-ուկրաինական պատերազմը դա ավելի արագացրեց։ Իսկ այս տարի Իրան Միացյալ Նահանգների պատերազմը Իսրայելն էլ կողքից, Իսրայելը իրենից բան չի ներկայացնում իրականության մեջ, Իսրայելն ավելի շատ միֆ է, գործիք է Միացյալ Նահանգների ձեռքում։ Այսինքն իրականում դա ԱՄՆ-Իրան պատերազմն է։ Միանշանակ։ Եթե Միացյալ Նահանգները իր ռազմական, քաղաքական, տնտեսական օգնությունները չտրամադրի Իսրայելին, Իսրայելը վայրկյանների ընթացքում կոչնչանա։ Իսկ Իսրայելին ստեղծեցին անգլիացիները, հետո հանձնեցին Միացյալ Նահանգներին միայն մի պատճառով, որ երկրորդ աշխարհամարտից հետո անգլիական կայսրությունը փլզվում էր եւ արաբական երկրները, ովքեր ունեին հսկայական քանակությամբ նավթ եւ գազ, պետք է անընդհատ խնդիրների մեջ եւ խոչընդոտների մեջ լինեին։ Այդ իսկ պատճառով իրենք ստեղծեցին Իսրայելը եւ Իսրայելը այդ ֆունկցիան վերցրեց իր վրա։ Բայց անկեղծ նայենք, Իսրայելում այսօր կա 10 միլիոն բնակիչ, որից մոտ 4.5 միլիոնը բնիկ արաբներ են։ Իսկ մնացած 5.5 միլիոնից քանի տոկոսն է իսկական հրեա։ Շատ քիչ է։ Մնացածը աֆրիկյան երկրներից, արաբական երկրներից, չգիտեմ, տարբեր տեղերից ով համաձայնվել է, որ ինքը իրեն հրեա կոչի, հավաքել են եւ տարել են այնտեղ։ Եւ վերադառնալով մեր տարածաշրջան։ Հիմա վերադառնալով մեր տարածաշրջանը, TRIP-ը իրականության մեջ բլեֆ էր, որ իրականացրեց Միացյալ Նահանգները եւ փաթեթավորելու է վաճառի։ Իր առաջին գնորդը լինելու է Ռուսաստանը, երկրորդը Իրանը։ Հիմա այստեղ Ադրբեջանն ու Թուրքիան։ Ադրբեջանը, Թուրքիան իրենք գործիքներ են։ Իրենք միշտ եղել են գործիքներ։ Իրենք միշտ լսել են իրենց տերերի
ձայնը եւ հրամանները եւ իրենք շահերը համադրել են դրա հետ։ Հայաստանում էլ մենք վերջի 35 տարվա ընթացքում հայկական ծրագրեր ունեցող ղեկավար դժբախտաբար չենք ունեցել։ Եթե չէ երբեք չէին քանդի դպրոցները, չէին քանդի կրթությունը, գիտությունը, չէին փորձի քանդել մշակույթը։ Ամեն ինչի հիմքը գիտությունն ու կրթությունն է։ Հիմա վերադառնալով Ռուբիոյին, Ռուբիոն եկել է իրականության մեջ իմ կարծիքով որպես վերջին այց Հայաստան։ Վերջին այց։ Այո։ Քանի որ կարծում եմ այս ընտրություններից հետո անկախ այն հանգամանքից, որ Նիկոլը կեղծելու է, թե չի կեղծելու, եթե չկեղծի ինքը 100%-ով թռնելու է, քանի որ իր վիճակը շատ ծանր է։ Եթե էլ կեղծելով մնա, ինքը շատ կարճ կյանք կունենա։ Եվ արևմուտքը այս տարածաշրջանից հեռանալու է։ Եվ այդ հեռացումը արդեն պարզ էր Թրամփ-Սիսիփին հանդիպման ժամանակ։ Շատ պարզ երևաց, որ Միացյալ Նահանգները համաշխարհային համակարգում իր տեղը զիջեց։ Զիջեցում Չինաստանին։ Միանշանակ Չինաստանին։ Իսկ Նիկոլ Փաշինյանի ասացիք, եթե անցնի էլ, ապա կեղծիքներով, բայց կյանքը կարճ կտևի, իր իշխանության կյանքը։ Ինչ նկատի ունեք այդ կարճ կտևի տակ։ Ինչ զարգացումներ են լինում, ինչ հնարավոր զարգացումներ եք կանխատեսում։ Գիտեք, ժողովրդի բաժակը, համբերության բաժակը լցված է։ Ժողովուրդը հոգնել է կեղծիքներից, ժողովուրդը հոգնել է սուտ խոստումներից, ժողովուրդը հոգնել է շոյերից, ժողովուրդը հոգնել է նմանատիպ ամեն ինչից։ Մի պարզ օրինակ բերեմ։ Այսօր երբ որ սպասում էի մինչև դուք հասնեիք ստուդիա, ես առիթից օգտվեցի եւ Ամիրյան փողոցի վրա սրճարանում նստած սուրճ էի խմում եւ նայում էի զորահանդեսում ներգրավված զինտեխնիկան։ Գիտեք, երբ որ մի քիչ ճանաչում ես եւ գիտես, թե ինչ է նշանակում բանակը, ինչ է նշանակում նորագույն պատերազմները, ինչ է նշանակում նորագույն զինտեխնիկան, կամ ընդհանրապես զինտեխնիկան։ Իմ տպավորությունը հետեւյալն էր, որ Նիկոլը Հայաստանի ժողովրդի հաշվին 8 միլիարդ դոլար պարտքը մեծացրել է եւ խոստացել է, որ գնելու է աշխարհի թանկ մեքենաներից մի քանիսը, օրինակի համար Brabus կամ չգիտեմ Ferrari կամ Bugatti կամ նմանատիպ ինչ որ մի բան, բայց գնել եւ բերել է 84-85 թվականի Mercedes-ներ ու նոր ներկել է եւ ներկայացնում է որպես իր ձեռքբերում։ Այստեղ այն ինչը որ իրենք ներկայացնում են, սա լավ է։ Անկեղծ ասած լավ է, բայց ներկայացվածը չի համապատասխանում այն մարտահրավերներին, որը Հայաստանը կանգնած է դրա դիմաց։ Եվ դրա հիմնական պատճառը այն է, որ Պաշտպանության նախարարությունում այսօր լուրջ մասնագետներին ոչ մեկը չի լսում։ Բանակ կամ պաշտպանություն առաջի հերթին հետախուզություն եւ հակահետախուզությունն է։ Նոր գալիս է զինտեխնիկան եւ մնացած ամեն ինչը։ Դե բազմաթիվ ճյուղերից է բաղկացած անվտանգության համակարգը եւ բոլորը կարևոր են իհարկե։ Հայաստանը չունի հետախուզություն։ Իրականության մեջ Հայաստանի հետախուզությունը սկսեց գահավիժել դեռևս 2006 թվականի հունիսի 12-ից հետո, երբ մահացավ Հայաստանի ռազմական հետախուզության պետ գեներալ Բասենցի Ազոյանը։ Նրանից հետո եկած կադրերը ոչ մեկը այդ բնագավառի մասնագետը չէր։ Եվ իրենք քանդեցին այն համակարգը, որը ստեղծվել էր։ Եվ գահավիժումը սկսեց, իսկ 2020 թվականի պատերազմից հետո ավելի արագացավ։ Հիմա դուք կարող եք բերել զինտեխնիկա, կարող եք բերել շատ ուրիշ բաներ, բայց դրանք չկարողանան կիրառել պատերազմի դաշտում։ Դե հաշվի առնելով 2020 թվականի դառը փորձը
իսկ պատմությունը նույն անձի կողմից կրկնվելու հակում ունի, իհարկե կանխատեսումները լավագույնը չեն։ Պարոն Պետրոսյանն առաջարկում եմ ընդմիջել մեր զրույցը եւ ծանոթանալ մամուլի նորությունների երկրորդ բաժնին։ Հրապարակը գրում է. Արցախի թեմի առաջնորդ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը, որ Նիկոլ Փաշինյանի կողմն անցած ու վեհափարին ուրացած 10 տիրադավներից մեկն է, անհետացել է ռադարներից։ Արցախցիները նրա մասին տեղեկություն չունեն։ Նա դադարել է այցելել Երևանում իր գլխավորած թեմի առաջնորդանիստ, քանի որ այնտեղ թեմական խորհրդի եւ աշխատակազմի համար անցանկալի հյուր է։ Արցախին վերաբերող ցանկացած հոգեվոր ծիսակարգի համար արցախցիները դիմում են Դադիվանքի հոգեվոր առաջնորդ, ներկայում Եռաբլուր Պանթեոնի եկեղեցու սպասավոր Տեր Հովհաննեսին։ Նրան են ճանաչում իբրև առաջնորդ։ Չնայած արցախցիները դիմել էին վեհափարին, Վրդանես եպիսկոպոսին կարգալույծ անելու կամ թեմակալ առաջնորդի պաշտոնից զրկելու խնդրանքով եւ առաջարկել էին թեկուզ ժամանակավոր տեղապահ նշանակել, բայց վեհափարն անարձագանք է թողել նրանց խնդրանքը։ Թեմի անդամների տպավորությամբ հավանաբար չի ցանկանում սրել իրավիճակը, աչքի առջև ունենալով Մասյացոտնի թեմում տիրող վիճակը։ Կարգալույծ արված Գևորգ Սարոյանը իշխանական աջակցությամբ խառնակցությամբ է զբաղված եւ անգամ ֆինանսներն է տնօրինում։ Փաստը գրում է. Հայաստանի քաղաքական դաշտում վաղուց արդեն ձևավորվել է մի շերտ, որը պաշտոնապես իրեն ներկայացնում է որպես ընդդիմություն, սակայն իրականում կատարում է մեկ կարևոր քաղաքական ֆունկցիա՝ թույլ չտալ, որ հակաիշխանական ընտրազանգվածը համախմբվի իրական իշխանափոխության շուրջ։ Այս ուժերը տարբեր են արտաքինով, բառապաշարով ու ոճով, բայց ունեն մեկ ընդհանուր հատկանիշ։ Նրանք երբեք չեն հարվածում Նիկոլ Փաշինյանի իշխանության հիմքերին այնպես, որ այն իրական վտանգ զգա։ Ընդհակառակը, հաճախ հենց իրենց գոյությամբ են ապահովում գործող իշխանության վերարտադրությունը։ Այդ շղթայում առանձնահատուկ տեղ ունի իրեն շնորհապետական անունը կրող կուսակցության ղեկավար Գուրգեն Սիմոնյանը։ Քաղաքագետի, ազգային գործչի եւ նոր քաղաքական ուժի առաջնորդի կերպարով ներկայացող Սիմոնյանը վերջին շրջանում ակտիվորեն փորձում է զբաղեցնել այն դաշտը, որտեղ հավաքված են հակառուսական դրամատրություններ ունեցող, բայց Փաշինյանից դժգոհ քաղաքացիները։ Գուրգեն Սիմոնյանը փորձում է ներկայանալ որպես ազգային շահերի պաշտպան, բայց իրականում նրա ամբողջ քաղաքական գործունեությունը բերում է նույն տեղը՝ ընդդիմադիր դաշտի մասնատմանը եւ Փաշինյանի համար վտանգավոր ընտրազանգվածի ցրմանը։ Նա կարող է երբեմն քննադատել Փաշինյանին, բարձր տոնով խոսել պետականության մասին, բայց երբեք չի ձևավորում այնպիսի քաղաքական օրակարգ, որը կարող է իրականում համախմբում ստեղծել գործող իշխանության դեմ։ Սա դասական քաղաքական տեխնոլոգիա է՝ ստեղծել վերահսկվող ընդդիմություն, որը կվերցնի բողոքական ձայները, բայց չի վերածվի իշխանափոխության ռեսուրսի։ Օրագիրը շարունակում է աշխատանքը, հարգելի հեռուստադիտողներ, պարոն Պետրոսյան, այնուամենայնիվ անդրադառնանք մեր շուրջ ստեղծված ռեգիոնալ տարածաշրջանային իրավիճակին։ Որքան էլ որ դուք ասեք, որ թրիփը բլեֆ է, մեր բարեկամ դաշնակից Իրանը դա բավականին սուր է ընկալում, թրիփի մասին ցանկացած հայտարարություն, ցանկացած գործընթաց բավականին սուր է ընկալում եւ հնչած հայտարարությունները մենք հիշում ենք դրանց բովանդակությունը եւ դա պատահական չէ, որովհետեւ ԱՄՆ-ն կարծես թե դա դիտարկում է որպես Իրանի շուրջ այդ սեղմող օղակի բաղկացուցիչ մասը։ Մյուս կողմից փոխհարաբերություններն են ավելի սրվում Ռուսաստանի Դաշնության հետ, մեր դաշնակցի հետ։ Ինչ է ստացվում, պարոն Պետրոսյան, ինչ իրավիճակում ենք մենք հայտնվել ընտրություններից առաջ եւ ինչ է լինելու ընտրություններից հետո այսպիսի շատ տարբերվող միջավայրում։ Նախ եւ առաջ Միացյալ Նահանգները Հայաստանին չի դիտարկել Իրանի վրա ճնշում բանեցնելու գործիք։ Թրիփը հերիք չէր, պարոն Պետրոսյան։ Բացարձակապես։ Միացյալ Նահանգները ազատորեն 92 թվականից այս կողմ որ մի նախարարի կամ նախագահի կամ վարչապետի դուռը երբ որ ժամին ուզեցել են բացել են եւ ստացել են իրենց այն, ինչը որ ուզել են։ Այդ իսկ պատճառով Հայաստանը եղել է բաց գիրք արևմուտքի համար եւ դա շատ լավ իմացել է Պարսկաստանը։ Եվ Իրանը, նա Իրանի համար էլ է նույնը եղել։ Իրանը մի պետություն է, որը ունի 15 ցամաքային եւ ծովային հարևաններ, 15։ Այս տարի փետրվարի 28-ին սկսած պատերազմը եւ անմիջապես պատերազմի սկսելուց հետո Իրանը թիրախավորեց իր հարևաններից նվազագույնը 8-ին, որտեղ կար Միացյալ Նահանգների ռազմաբազաները։
Իրանը անմիջապես հարձակվեց տարածաշրջանի 17 ռազմաբազաներ, որոնք օգտագործվեցին Իրանի դեմ պատերազմի ժամանակ, անմիջապես պատերազմի սկսելուց հետո։ Եվ Իրանի շուրջ մնացած պետությունները բոլորը զուսպ պահեցին իրենց, քանի որ տեսան Իրանը շատ կոշտ է պատասխանում։ Հայաստանը ընդամենը ունի 45 կիլոմետրանոց ճանապարհ սահման Իրանի հետ եւ ունի մեկ ճանապարհ, որը անցնում է, որը բավականին բարդ է։ Ժամանակի ընթացքում դեռևս 90-ական թվականներից մինչ օրս որևիցե պետություն կամ կառավարություն չձեռնարկեց միջոց, որ այս ճանապարհը, որը Հայաստանի համար կենսական նշանակություն ունեցող է, ավելի զարգացնի եւ ենթակառուցվածքներն ավելի հզորացնի։ Այդ իսկ պատճառով այստեղ խնդիր չէր, այստեղ ավելի շատ դիվանագիտական քայլեր էր Հայաստանին զգուշացնելու, որ իրենք տեսնում են, որ Հայաստանը դուրս է գալիս բարեկամի դաշտից եւ մտնում է թշնամիների դաշտում։ Եվ այդ բոլոր նախազգուշությունները, նախազգուշացումները Հայաստանի կառավարության էին ուղղված եւ ոչ թե Միացյալ Նահանգներին։ Իսկ Հայաստանը Միացյալ Նահանգների համար ինչ էր կարող անել, այն ինչ որ կարող էր անել, արդեն անում էր։ Ժամանակին Միացյալ Նահանգների դեսպանատունը եւ մի շարք արևմտյան այլ դեսպանատուններ զբաղված էին Հայաստանում պարսիկներին հավաքագրմանը եւ օգտագործել իրենց ի վնաս Իրանի կառավարության։ Դրա մասին բոլորը գիտեին։ Գիտեր նաեւ նախագահ Սերժ Սարգսյանը։ Իրեն զեկուցվել էր ժամանակին։ Երբ որ ոչինչ չեկանում, կարծում եք այդ մարդիկ նստելու են իրենց տեղը, ոչ։ Կյանքը առաջ է գնում եւ մարդիկ ամեն հարցի համար լուծումներ են գտնում։ Եվ թրիփը այդ բլեֆից այն կողմ չի գնացել եւ չի էլ գնալու։ Ինչ որ հիմա վերաբերվում է մեր տարածաշրջանի խնդիրներին եւ մեր ընտրություններին։ Նախ եւ առաջ Մարկո Ռուբիոյի գալը, ինչպես ասացի, դա վերջի օգնությունն է Նիկոլին, բայց արդյոք աշխարհի ամենազբաղված մարդը իր գործերը մի կողմ կդներ, հատուկ գալ Հայաստան թեկուզ մի քանի ժամով, որպեսզի Նիկոլ Փաշինյանը դրա հաշվին PR անի։ Ինքը PR չի։ Մարկո Ռուբիոն երբ հայտարարվեց, որ ինքը ճամփորդում է Հայաստան, անմիջապես հետևեց իրեն Լավրովի հայտարարությունը, որ ինքը հեռախոսազրույց է ունեցել Ռուբիոյի հետ, որը գտնվում է Հնդկաստանում պաշտոնական այցում, եւ իրեն զգուշացրել է, որ իրենց դիվանագիտական անձնակազմը հանեն Ուկրաինայից, քանի որ իրենք խփելու են այդտեղ։ Սա ուղիղ նախազգուշացնում է Միացյալ Նահանգների կառավարությանը, որ ձեր դուրս գալը այս տարածաշրջանից, Անդրկովկասից եւ Ուկրաինայից արագացրեք։ Եվ կարծում եմ, որ Մարկո Ռուբիոն դա շատ լավ հասկացավ, շատ լավ հասկացավ։ Քանի որ մինչև Հայաստան գալը հեռախոսազրույց ունեցել Լավրովի հետ, դա էլ նշենք։ Եվ ոչ միայն դա։ Դրա հետ մեկտեղ երեք Ռուսաստանի նախագահը Վլադիմիր Պուտինը ստորագրեց մի հրամանագիր, որը հնարավորություն է տալիս Ռուսաստանի ռազմական ուժին միջամտել այն պետությունների տարածքները, որտեղ որ դատական գործընթաց է սկսում Ռուսաստանի քաղաքացիների դեմ։ Սա արդեն երկրորդն էր։ Եվ ինչպես որ դուք ձեր լուրերի մեջ կարդացիք, արդեն Շոյգուի հայտարարությունը Հայաստանի ընտրած ուղղության մասին, այսինքն բոլորը հիմա հստակեցնում են իրենց տեղն ու դերը։ Եվ այնպես ինչպես որ դեռևս 2022 թվականին Աֆղանստանից Միացյալ Նահանգների այդ խայտարակ դուրս գալու պահը, Բլինքենը գնաց Աֆղանստան եւ այնտեղ ասաց, որ մենք այստեղից դուրս չենք գա, բայց մի քանի օր հետո թափով դուրս եկան, նույնն էլ այստեղ է լինելու։ Այսինքն Ռուբիոն եկել է Նիկոլին ասի, որ մեր վրա հույս չդնես։ Հետաքրքիր էր։ Այո։ Եվ իրենք հստակորեն ասելու են Նիկոլին, որ մենք դուրս ենք գալի այստեղից։ Նիկոլը ուր պիտի գնա։ Դուք ասեք։ Թուրքիան։ Իսկ այնտեղ իրեն սպասում են։ Թուրքիանն էլ իրեն չի ընդունելու։ Ադրբեջանն էլ չի ընդունելու։ Երբ որ Նիկոլը վարչապետ չլինի
իրեն ոչ մեկը, թեկուզ իր շատ սիրելի Մակրոնը չի ընդունելու։ Լավ, կարող է Մակրոնն ասի, լավ, մի քանի ամիս ես նախագահ եմ, արի քեզ կտանեմ մեր տուն որպես հյուր։ Բայց հետո ինչ է անելու։ Ընտրություններին քիչ է մնացել, արդեն ընտրություններից հետո ինքը դառնալու է թափառաշրջիկ։ Իսկ բոլոր նրանք, այդ թվում, նաև նրանք, ովքեր որ այսօր Հանրապետության հրապարակում կեղծում են Արագածը լեռը եւ փոխարինում են Մասիս Սարին, իրենք էլ են պատասխան տալու բոլորը։ ԿՊ-ի բոլոր անդամները, ովքեր որ զբաղված են զեղծարարությամբ եւ հայ ժողովրդի արյունը խմելով եւ սպիտակեցնելով Ադրբեջանին ու Թուրքիային, բոլորը պատասխան են տալու։ Պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Նույնպես։ Հարգելի հեռուստադիտողներ, օրագրի ժամանակը սպառվեց, հաջողություն։